Եկապական միության նախագահ Սասուն Միքայելյանի ուղեկցությամբ են գալիս Եռաբլուր զինվորական պանթեոն։ Շնորհավորում ենք։ Պարոն Միքայելյան, նախորդ խորհրդի մասին Հայոց բանակի 34 տարեկան է։ Կազմավորման հիմքերում եք եղել, այս բանակի համար էիք այն ժամանակ պայքարում։ Լավ, վերեք, որ բանակը մանիպուլյացիան ունենք, ոչ էլ Եռաբլուր հանգիստ թողեք։ Բանակը մենք հիմքերում եկել է բանակի ձևավորման ժամանակ։ Մենք տարել ենք հաղթանակ համախմբված սպորապետ Վազգեն Սարգսյանի գլխավորությամբ։ Հետագայում քաղաքական դաշտում ինչ եղավ, նախորդ իշխանությունները օրոք հենց հիմնականում ինչ եղավ, դա արդեն իրանց խնդիրն է, հարցրեք իրանցից։ Իսկ ինչ վերաբերում է մենք փայլուն մեր հաղթանակները տարել ենք համախմբված։ Հետագայում հաղթանակներ կունենա մեր բանակը, ինչ է կարծում։ Եթե այս տեմպերով եթե առաջ գնա։ Լսեք, այսօր մեր գերխնդիրն է, գնանք խաղաղության ընթացքում կերևա, մի բերեք ստեղես ինչ որ բաներ ասեմ, մի ադրբեջանական սայթերը սաղ ինձանից են խոսում, նյութեր են գցում։ Ստեղ ինչ անում են, դրանք վերցնում են, վերլուծում են, դնում են։ Հանգիստ մնացեք, հետագան հետո կերևա։ Բայց այսօր մեր գերխնդիրն մեր բանակի կայացման, մեր համախմբման ժողովրդի ամենակարևորը մեր գերխնդիրը դա է։ Ուրիշ մենք խնդիր չունենք։ Ընթացքում կերևա։ Ձեզ գոհացնում այդ կայացումը, հարցը դա է, պարոն Միքայելյան։ Լավ, մենակ դու աշտվող չես լսում եմ։ Պատասխանեք, իմ գործընկերները լսում են։ Ես կարամ գնամ։ Այդ պայմանավորված է, մենակ դու ես աշտալու խնդրեմ։ Դե լսում եմ։ Պարոն Միքայելյան, ծառայությունը 1.5 տարի դարձնել է, ձեր կարծիքով ինչ հետևանքներ կարող է ունենալ, ինչպիսին կլինի ազդեցությունը դրա բանակի վրա։ Ոչ մի հետևանք չի կարող, որպես պաշտպանողական բանակ արդեն ոչ մի հետևանք չունենա, պլյուս դրան այսօր գիտեք մեծ տվականակով զորավարժություններ է թվում, այս տարի չեմ ուզում լավ ասեմ քանի հազար հոգի լրացնում է։ Եվ ընթացքում մենք կամաց պետք է անցնենք պրոֆեսիոնալ բանակի, պլյուս դրան սահմանապահ զորքերը, որ կանգնելու են, եւ այսօր կանգնած են ամբողջ սահմանի երկայնքով։ Նաև այս պայն քննարկում է գումարով բանակից ազատվելու նախագիծ, այդ մասին ինչ է կարծում։ Դե քննարկում է ինչ չէ տակվում։ Ինչու՞ մի վերջո քննարկումներ Չի հետաքրքրում ինձ հիմա, որովհետև քննարկում է լուրջ բան չի։ Դուք որպես բանակի մարդ ձեզ համար կարևոր չէ, օրինակ քիչ առաջ падգամավորները նշում էին, որ ամեն դեպքում տղաները գոնե 6 ամիս պետք է անցնեն ծառայություն, հետո իրենք կորոշեն արժի շարունակել թե չարժի։ Որ դարձան падգամավոր կպատասխանեմ ձեր հարցին։ Ոչ որպես падգամավոր, այլ մարդ, ով բանակի կազմավորման ակունքներում է կանգնած եղել եւ շատ լավ տիրապետում է։ Այսօր այդ քննարկումները որ գնում է, ժամանակի մեջ քննարկվել է, որ ինչն է օգուտ, ինչն է վնաս բանակին։ Այսօր ես հպանցիկ չեմ կարող այդ հարցին պատասխանել, որտեղ հարցի մեջ էստես խորացած չեմ։ Իսկ ես տարբեր պետությունների բան եմ ուսումնասիրել, որ մարդիկ այդում են 6 ամիս են ծառայում իրաց ցանկությամբ։ Ծառայում են կամ իրաց ընտանեկան բանում մարդիկ որ սովորել են իրանք այդ են ներկայացնում, որ ուզում են ծառայեն բանակում։ Դա ընթացքում կերո այս մի դասին չեմ ուզում պատասխանել։ Շնորհակալություն։ Դուք համարում եք, որ հիմա բանակը կազմաքանդվում է կամ ոչ կարամ համարել։ Ես բանակի մոտ կանգնած եմ, մենք դիրքերում կանգնած ենք, բանակը ոնց կարա կազմաքանդվի։ Նախ չթողեք շնորհավորում մեր ժողովրդին, հայոց բանակին, մեր ծառայողի հայ կանանց, այսօր դիրքերում կանգնած թե երկրապահին, թե հայ զինվորին, շնորհավորում եմ բոլորի բանակի կազմավորման 34 ամյակի կապակցությամբ եւ խաղաղություն մեր երկրին, տղերքներ բարի ծառայություն։ Պարոն Միքայելյան, վերջին հարցը, դուք ամենաշատն եք լինում սահմանին, տեսնում զինվորներին, բարոյահոգեբանական վիճակը տղաների մոտ ինչպես է։ 44 օրերն էլ բարձր։ Այնպես չի որ մեր զինվորը, մենք չեմ ուզում միշտ ասեմ, բայց մենք միշտ հայ ձեռքով ենք պարտվել։ Հայ ազգը միշտ պարտվել է հայ ազգի ձեռքով։ Պատմություն ուսումնասիրեք, կիմանաք, էդի բադ խնդիրա քննություն է, թում պարզվի,
Այսօր մոտ 30 լսեք մի րոպե։ Վահայի ձեռքով էլ է։ Ազգային ժողովում գնդակարին սպարապետին մեր։ Վերցեք մխիթար սպարապետի գլուխ կդրած թաղածային։ Նայում եք վատ ղեկավարության հայի ձեռքով։ Դուք մի տարեք քաղաքականություն։ Վատ ղեկավարություն եղել է նախորդ իշխանությունների ժամանակ։ Եթե մեր թշնամին 20 տարի զենք ու զինամթերք էր արում ժամանակակից, այդ ում գլխին պետք է թափեր։ Մեր գլխին չէ, բա մեր իշխանությունները ինչ են անում։ Եթե իրանք էլ գիտնին, որ ոչ մի հարց չի կարա բանակցային փուլով լուծվի։ Նիկոլ Փաշինյանը այսօր մեղադրում էր Ես իմ գործն անում եմ խելոք, հանգիստ, ծառայում եմ Հայաստանի Հանրապետության 38 տարի արդեն։ 29 տարեկանից զենք եմ վերցել, մինչև հիմա ես Մեղավոր թե տեղի։ մեղավոր չենք փնտրում։ Ինչ։ Փաշինյանը գցում է հապկի վրա, հապկան մեղավոր, դուք ասում եք հայի ձեռքով ա եղել, հիմա ում ձեռքով ա եղել։ Գիտե որ պատմություն ուսումնասիրեք, որ միշտ ելերա դավաճանություն, միշտ ելերա ինչ որ մեր վերելքի ժամանակ, մեր պետության, մեր ժողովրդի մեկի խփել են, այն ժամանակ դե բնականապետություն չենք ունեցել, անատի վրա է բոլորը ձևավորվել, եւ այդ անատին վերացրել են, ոնց որ սպարապետին վերացրին, ոնց որ մխիթար սպարապետին ուր է թամ։ Ինես մարկանց են թույն է, որ էլի հայի միջնորդությամբ։ Ես ոչ եմ ասում հայ ազգ է։ Բայց այն ժամանակ դուք էլ ասացիք պետականություն չենք ունեցել, հիմա ունեինք կարծոք այդ ամեն ինչը հենց պետության կողմից չպետք է։ Այսօր պետականություն ունենք, թող գնանք խաղաղության։ Հերիքա, Ռոջան, լուք, հեսա երաբլուրում են կանգնած, տեսա քիչ կատարվավ 44 օրյա պատերազմում։ Մենք պետք է պատրաստենք մեր պետական սահմանները պահելու ու նորմալ ձևով պահում արտաքին քաղաքացիներ հոյակապ եկնում է։ Դրա համար երեք չբզբզենք էլի։ Պարոն Միքայելյան, հունվարի 27-ը զոհերի հիշատակի օր սահմանվեց, 3 դուք եկել էիք Եռաբլուր։ Ոչ, երեք ես բոլոր մարզերում եղել է, որ բոլոր գնան ուշարձաններ ունենք մարզերում, ես հրազդանի ուշարձանում եմ եղել։ Եվ եթե առավել դե մի որորն էլ ասին, մեկամի պատճառաբանություն պետք է բռնեիք։ Շնորհակալություն։ Ներողություն էլի միկրոֆոնը ստանում առաջ գոնե։ Բա ինչն է։ Իսկ բանալ։ Այսօր մենք ինչ ենք անում, մենք խաղաղության հարձակողական բանակ Պարոն Քոչարյան, ուշ միացանք, ձեր մաղթանքը բանակի օրվա առթիվ։ Արդեն մաղթանքը սնչեց, կվերցնեք մեր սիրելի լրագրողից։ Պաշտոնատար անվան։ Դե նախքին չգիտեմ ինչ պատճառներով չեն թողել։ Խո։